Հայկական բարեգործական ընդհանուր միության անդրանիկ սկաուտական ճամբարի վերջին արարողությունները ամենահիշարժանն են սկաուտների համար։ Հայաստանը ճանաչելու բուրուն ցանկության հետ համատեղ բանակումի մասնակիցները տարաբնույթ միջոցառումներ են կազմակերպում նաև ճամբարի տարածքում։ Արդեն ավանդույթ դարձած խարույկահանդեսը կատարվում է մեծ տոնախմբությամբ ու լիդերական զգացումներով։ Խարույկահանդեսի արարողությունը սկսվում է օրհներգներով։ Հետո հայկական բարեգործական ընդհանուր միության անդրանիկ սկաուտական ճամբարի Երևանի բանակումի փողային նվագախմբի երաշտության ներքո սկաուտները հարթակ են գալիս, բարձրաձայնում կարգախոսերը։ Բանակումի անդամներին իր ողջույնի խոսքը հղեց հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան գրասենյակի փոխտնօրենը, օրհնության խոսք ասած Գուգարքի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Սողոմոն Քահանա Ավետիսյանը։ Իմ օրհնությունն եմ բերում Գուգարաս թեմի առաջնորդի գլխավորությամբ եւ իմ ներկայությամբ։ Շատ ուրախ եմ այս տարի եւս ձեզ տեսնելու Հայաստան աշխարհի հողի վրա։ Օրհնություն ստանալուց հետո բոլորը շտապում են խարույկի մոտ մասնակցելու հանդիսավոր արարողությանը։ Այս տարի խարույկը վառելու պատասխանատվությունը պատիվը տրված էր Տեր Սողոմոն Քահանա Ավետիսյանին, Հովի Գյորդեկյանին և Ռայմոնդ Հարությունյանին։ Խարույկահանդեսին հաջորդեց արդեն սկաուտների կազմակերպած միջոցառումը, որտեղ աշխարհի տարբեր անկյուններից եկած երիտասարդները հյուրերին ներկայացան հայկական ավանդական երգու պարով, ասմունքով ու ցուցադրական այլ ելույթներով։ Սկաուտական ճամբարի ընդհանուր պատասխանատու Ռայմոնդ Հարությունյանի խոսքով խարույկահանդեսը մի քանի խորհուրդ ունի։ Գլխավորը հաշտեսման խորհուրդն է։ Սկաուտները այսօր մոռանում են բոլոր գժտությունները եւ առավել լավ դրամատերվածությամբ շարունակում ճամբարային առօրյան։ Խարույկը ընդհանրապես սկաուտների համար նշանակում է մենք արդեն կարևոր է, որստեղ աշխատում ենք, յարեց շփվում ենք, տարբեր բնավորություններ, տարբեր կուլտուրաներ։ Պատահում է, որ մի խնդիրներ պիտի առաջ գա։ Սկաուտները համոզված են, որ այդ կրակով ինչ որ խնդիր կամ հոգնածություն կամ անախորժություն կա, լսում ենք այդ կրակի մեջ, վառում ենք եւ սկսում ենք օրը առաջուց ամեն ինչը մոռացած։ Եվ նույնպես քուր եղբայրներ շարունակում են մեր բանակում։ Ավանդույթներից է նաև հարիսայի արարողությունը։ Հայկական ավանդական հարիսայի պատրաստման աշխատանքները մեկնարկել էին մեկ օր առաջ։ Ավանդական հարիսան պատրաստում են մայրիկները։ Հարիսայի արարողությունը սովորաբար կազմակերպվում է, երբ արդեն սկաուտների Երևանի խումբն է բանակում գալիս։ Հարիսայի պատրաստման երկար ու ձիգ գիշերվան հաջորդում են դրա օրհնությունն ու հյուրասիրումը։ Ճաշակեսու խաղաղությամբ սկիրակուրս, որ պատրաստյալ է մեզի տյաղներ, օրհնյալ է Տերի պարգևս յուր։ Ըստ հոգևորականի հարիսայի այս արարողությունը համախմբան խորհուրդ ունի եւ գովելի է այն, որ հյուրերը չեն ճաշակում առանց օրհնության։ Խորհուրդը հարիսայի նրանում է, որ հարիսան մեջի այդ հատիկները խորհրդանշում են հայությունը եւ հարիսա մեջ գտնվելով մենք պատկերացնում ենք, որ այն հայերը, որ սփռված են աշխարհով մեկ, ուրեմն հարիսան միավորում է, այսինքն մայր հողը, մայր Հայաստանը այսօր այս նպատակով, որտեղ որ հավաքվում այս բանակատեղին այս երիտասարդությունը, միավորվելու խորհուրդն է եւ հաղորդակից լինելը մայր հայրենիքին եւ մայր հողին։ Հարիսան պատրաստող ծնողները մեծ ուրախությամբ ու պատասխանատվությամբ են վերաբերվում այս արարողությանը։ Վերջիններից խոսքով այն մեծ կարևորություն ունի թե սկաուտների եւ թե իրենց համար։ Այդ ավանդույթը, երբ Ստեփանակավարը բացվեց 9 տարի առաջ, արդեն որոշվեց, որ շարունակվի այդ ավանդույթը, ստեղ իղբար Գևորգ Սանտուրյանի իհարկե գլխավորությամբ ստեղ առաջի անգամ պատրաստվեց հարիսան, որը մեր միշտ ընդառաջ պատրաստումը մեր ծնողած ցանցնախումբը, մեր Երևանի սկաուտական խմբի ծնողած ցանցնախումբն է պատրաստում։ Գալիս են 2 օր
առաջ սկսում են քիշերից, ավիճև քիշերը առավոտվա ժամը աշխատում են հարիսան պատրաստելու համար։ Մենք բոլորս ենք պատրաստում այսօր ավանդական ելույթը։ Հերիսա գանենք, մենք սկաուտականի դիգնացն ենք Հոպենթմենի, հայկական բարեգործական ընդհանուր միությունը աս բանակաբայր էր, որպեսզի հոս հավաքվին բոլոր երկիրները գուկան։ Մենք այս հիմա սիրիահայկա, բարսկահայկա և դեղացիները կան, բոլորս մեկ իրար հետ պիճաշակենք Հերիսեն, հրամեցի կերեք։ Առաջին անգամ եմ գալիս ու շատ լավ, շատ մեծ տպավորությունները, ես ինձ համար նորություն էր։ Մենք 4 տարի առաջ Սիրիայից ենք եկել, հիմա իմ երեխաները մասնակից են այս բանակումին, ես շատ գոհ ենք ամեն պայմաններից, ամեն ինչից։ Այսպիսով սկաուտական բանակումից մեկնում են աշխարհի տարբեր երկրների ժամանած սկաուտները, նրանց փոխարինելու են գալիս Երևանի խմբի սկաուտներն ու փողային նվագախմբի ներկայացուցիչները։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը այս տարի էլ հանձնարար նախաձեռնել ու իրականացնել սկաուտական ճամբարը, որն առաջին հերթին միտված է Սփյուռքահայ երիտասարդների հայրենաճանաչությանը։ Մեր միության տարբեր մասնաճյուղերի սկաուտական խմբերի համար այստեղ հավաքավայր է դարձել։ Եվ ընդհանրապես ամեն տարի մի նոր երկիր ավելանում է կամ մասնակցում է երկրորդ անգամ։ Սա խոսում է այն մասին, որ ճամբարը իսկապես իր բովանդակությամբ, իր ոգով, իր նախապատրաստական բարձր մակարդակի աշխատանքով գրավիչ է դարձել մեր բոլոր մասնաճյուղերի սկաուտական խմբերի համար, և նրանք անշուշտ այստեղ վայելում են, նախ հայրենիքում են լինում, առաջին հերթին այս բնության գրգում են լինում և պաստորեն շաղգապում են հայրենիքի հետ, և մեր գլխավոր նպատակն էլ դա է անշուշտ։ Շատ հաճելի, շատ լավ բաներ ենք սովորում այստեղ։ Եվ իրար հետ մտերիմանում ենք, ընկերանում ենք, և ես կապը շարունակվում է, միջև նորից հավաքվենք իրար շուշ։ Պնությունը և օծը շլավոր է, մենք դուբեի գաբրինք, շատ դակ է և շոք է։ Ճիշտ է, որ ասենք հայերը մոդիկ են իրարու և ասենք ագումբ ունիք, քնությունը շատ ավոր է, ասենք ագումբի գանքը ավոր է, սկաուտական գանքը ավոր է, ավոր։ Նոր ընկերներ ենք ճարել, միասին երկել ենք, խաղեր ենք խաղացել, սարքավորումներ ենք սարքել, իրարից բաներ ենք սովորել։ Ամենահետաքրքիր մաս դա, որ մեր բոլոր ընկերների հետ միացել ենք աշխարհի ամեն տեղերի հայերով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Թեժլեր։